Կարող ես պատկերացնել հսկայական կատարյալ կլոր քարե գնդակներ, յուրաքանչյուրը մինչև 2.5 մետր տրամագծով և մինչև 15 տոննա քաշով, որ պատրաստվել են ավելի քան 1500 տարի առաջ, առանց ժամանակակից գործիքների։ Սրանք համարվում էին Կոստա-Ռիկայի հին Դիկվիսի մշակույթի քարե գնդեր։ Տարածված են դաշտերում, գետերի ափերին, նույնիսկ անտառների խորքում։ Հանդիպում են և առանձին, և շարքերով ու խմբերով, կարծես ինչ-որ գաղտնի քարտեզ են կերտել։ Հնագետներն ու երկրաբանները պարզել են, դրանք չունեն երկնաքարային ծագում։ Եվ հիացմունքը կայանում է ոչ միայն նրանց գրավիչ մեծ չափսերի, այլև զարմանահրաշ կլորության և հարթ լինելու մեջ, որին կարող են հասնել միայն հմտագույն արհեստավորները։ Ինչու են դրանք ստեղծվել։ Գիտնականների վարկածները բազմազան են։ Գուցե դրանք երկնային մարմինների, աստղերի ու մոլորակների խորհրդանիշներ էին, կամ էլ հասարակական կարգավիճակի նշաններ, ուժի և միասնության տոհմական խորհրդանիշներ։ Մինչ այսօր այդ քարե հսկաները լուռ հանելուկ են մնում, որը շարունակում է գայթակղել հետազոտողներին և ճամփորդողներին։